մենք այն դարում չենք ապրում, էլի որ բանկերը ստանկանան, կգնա բանկերի միացողման գործընթաց։ Այսինքն բնական այսպես պետք է լինի, նման կախտեսումներ եղել է մասնագիտական շրջանակներում։ Բայց նույնիսկ այն մարդկանց համար, ինձ համար, որ նման կախտեսում է արել, կենտրոնական բանկի որոշումը շոկային էր։ Միանգամից բարձրացնել հիմնական կապիտալը եւ փաստորեն դրանով իսկ ստիպել բանկերին միաձուլվել։ Որտեղ այդ process-ը պետք է բնական գնար, սրանով միգուցե կենտրոնական բանկը փորձեց արագացնել, այսպես ասած բանկերին ասել շուտ արեք միավորվեք, այդ խնդիրները լուծեք, բայց մյուս կողմից այն ռազմավարական մեծ ռիսկեր էր մեջ պարունակում, շատ մեծ ռիսկեր։ Բերեմ մեկ օրինակ, Միացյալ Նահանգների մեծ ֆինանսական կրիզը, որ եղավ 2008 թվականին, հիմնական խոշոր բանկերը հայտնվեցին բավական վտանգավոր վիճակում, ցնանք վիճակում, մինչդեռ ռեգիոնալ բանկերը, փոքր բանկերը հեշտ հաղթահարեցին։ Այսինքն բանկերի խոշորացումով դու ոչ թե նվազեցնում ես ռիսկը, ֆինանսական ճգնաժամը բանկերի չափից չի կախված, այլ ֆինանսական ճգնաժամի ժամանակ դու կամ ունենում ես մեծ ռիսկ կամ փոքր։ Եվ փաստորեն ստիպելով, որ բոլոր բանկերը խոշորանան, այսինքն ոչ միայն նրանք, ովքեր դրա կարիք ունեին, այլ բոլորը մեծանան, միաձուլվեն կամ մեծացնեն իրենց կապիտալը, կենտրոնական բանկը ապագա հնարավոր ֆինանսական ճգնաժամի դեպքում մեծ ռիսկի տակ է դնում ամբողջ ֆինանսական համակարգը։ Լավ, շնորհակալություն, պարոն Մանասերյան, ես կուզեի դուք էլ անդրադառնայիք հենց այս խնդրին եւ պարոն Խուշիջյանի ասացների հետ առաջուք համաձայնեք, թե համաձայն չեք ձեր կարծիքի խնդրը։ Նախ շնորհակալություն հրավերի համար, ասեմ, որ իհարկե կան մտահոգություններ, սակայն ինձ համար շատ ավելի կարևոր խնդիրը, այնինչ նշվեց, չէի ասի, որ դա օրինաչափություն է, կամ ասենք ճգնաժամի փուլում, նույն Միացյալ Նահանգներում, եթե նայենք Washington Mutual Bank-ին, որը սնկացավ, որը նաև հետ գնվեց պետության կողմից, դա էլ հիշենք, խախտելու ազատական տնտեսության կանոնները, կարող ենք շատ ավելի խոշոր բանկերի նայել, տեսնել, որ դրանք էլ չսնկացան և խնդիր չէ։ Այսինքն ես ուղիղ կապ չէի հաստատի դրանց միջև, բայց կիսում եմ այն մտահոգությունը, որ դա չէ պատնեշը, դա չէ այն դեղամիջոցը, որով կարելի խուսափել ճգնաժամից։ Ինձ համար երկու առնվազն մտահոգություն կա։ Առաջինը նաև թե ինչպես են կառավարվում ռիսկերը, մեկ, որքանով են դրանք արդյունավետ կառավարվում, որտեղ կարող իսկապես միջին կամ փոքր համատաբար բանկերի ըստ իրենց կապիտալի գործունեությունը լինի ավելի ճկուն, ավելի արդյունավետ, թեև սա էլ հարաբերական հասկացություն է, ինչ շափանշներով ենք մենք գնահատում, և մյուս բանկերը, որոնք խուսափում են և այդպիսի երևույթներ եղան և Հայաստանում, և հետխորհրդային տարածքում, վարկեր տրամադրելուց, ռիսկերից, և դա չէի ասի, որ լավագույնը սանդրադարձավ ոչ միայն տնտեսության, այլ նաև բանկային համակարգի վրա, որտեղ շահութաբերության նվազում տեղի ունեցավ, եթե ցուցանիշները ուշադիր նայենք։ Բայց երկրորդ խնդիրը ինձ համար առավել մտահոգիչ է և ավելի կարևորվում է, թե բանկերը որքանով են ծառայում ռեալ սեկտորին, իրական սեկտորին, տնտեսության զարգացմանը։ Սա միգուցե իր առաջնահերթությամբ ես առաջինը կնշեի, շատ կարևոր է, որովհետև եթե ի սկզբանե հիմնական գործառույթները բանկի նախ և առաջ տնտեսությանը ֆինանսավորել, վարկավորել, նպաստել, ծառայել, զարգացման, եթե սա չի իրականացվում, ապա մնացածը զուտ ուղղակի ֆինանսական միջնորդի դերը դառնում է ինքնանպատակ։ Ես ավելի այս կոնտեքստով կգնահատեի իրավիճակը։ Եվ կարծում եմ, հաշվի առնելով մյուս կողմից այն հայտարարությունը, որ արվեց, այս անգամ մեջ բերենք Հայաստանի Բանկերի Միության նախագահի վերջերս արտահայտած միտքը, առայն կամ համոզմունքը, որ երևի թե մեծ մասը կամ բոլոր բանկերը ունեն այդպիսի հնարավորություն կապիտալի չափերը ավելացնելու։ Մենք չունենք արդյունավետ ֆինանսական շուկան ընդհանրապես։
մենք ունենք ուղակի բանկային շուկա, շատ քիչ բանկեր, իդե բանկերն այսօր ինչ որ չափով մենաշնորհային են, ամեն մեկը ինչ որ նիշա է գտել եւ այդտեղ է աշխատում, մրցակցությունը շատ մեծ չի այս բանկերի միջև այսօր, եւ չկա պարզ շուկայական այն գործիքները, զարգացած չեն, որ դրանով փաստորեն արագ շուկան արձակա քի ցանկացած փոփոխության, ամենա չեմ ուզում ասել, որ ցավոք սրտի արկե դրանք էլ են պետք, ածանցյալների շուկա չկա եւ այլն, որտեւ ներդրողների համար փոխարժեքի ռիսկը նվազեցնել առաջնային է, իրենք այդ գործիքի կարիք ունեն, բայց երբ դրա շուկա չկա, պարզա չեն օգտվում եւ ցանկացած ցնցում միանգամից ազդում են նրանց վարքագծի վրա։ Մենք չունենք հասարակ սպոտ շուկա, փոխար ունենք արտարժույթի շուկա, բայց սպոտ շուկա չկա։ Հայաստան եղել է, ես ուզում եմ մի քիչ պատմական հետ գնամ, հա, Հայաստան եղել է ստվերային սպոտ շուկա, կինո Երևանի դիմացը, երևի կհիշեք, այնտեղ կային փոխարժե փոխանակման կետեր, քիչ փոխանակողները չեն տեսել դրա հետևից տվերային շուկան, որտեղ մեծ գումարներ էր, բոլոր այդ փոխանակման կետերը փոխկապակցված էին, ցանկացած տեղ եթե մտնում մեծ գումար էր փոխանակում, ինքը գնում էր միջանցք եւ հայտարարում էր մյուսներին, ով կփոխի, եւ աչուրդ էր տեղի ունենում, այսպես ասած, եւ շատ արագ այդ մեծ գումարները կարողանում էին փոխանակել։ Կենտրոնական բանկը դա վերացրեց, փորձեց դա տեղափոխել միջբանկային շուկա կամ բորսա, բայց չկայացավ, արդյունավետ չաշխատեց, որովհետև դեռևս կանխիկ, այսպես ասած, գործարքները գերակայում են։ Եվ անկանխիկն է բանկերը հրաժարվեցին իրականացնել նոյեմբերին, երբ սկսեց, եւ փաստորեն երբ դու չունես շուկա, եւ այն չի բալանսավորվում, մարդկանց վարքագիծին մեղադրել, որ իրանք խոճապի են մատնում, բնական է կմատնեն, որովհետեւ չկային շուկան, որ արդյունավետ քո ուզած գործարք անես։